ցանկանում եմ նշել, որ մենք ապակուսակցական անհատներ ենք եւ չունենք կուսակցական կողմնորոշում։ Մենք անհատներ ենք, ովքեր անհանգստացած են իրենց երկրի ապագայով եւ կարծում եմ, որ բավականին կարեւոր է, որ հենց երիտասարդ սերունդը ոտքի կանգնի։ Ուստի այստեղ չկա ոչ մի կուսակցական կողմնորոշում, մենք անձինք ենք, ովքեր պայքարում են հանուն իրենց հայրենիքի, եւ եթե կա մեկ նպատակ, դա ապա հանուն հայրենիքի փրկության, խաղաղության պայքարն է, եւ կարծում եմ, որ բոլորի միանալը դա միայն խրախուսելի է։ Քաղաքանթարյան Թամարա, միջազգային հարաբերությունների քաղաքագիտության ամբիոնի երկրորդ կուրսի ուսանող։ Մանամակ նուղակի հանձնում եք ազգային ժողով եւ հեռանեք, ճիշտ եմ հասկանում։ Նպատակը միայն հանձնելն է եւ ակնկալիք ունենալ, որ պատասխան կլինի, այսինքն նամակը հանձնելուց հետո որևէ պատասխան կլինի եւ մենք վստահ ենք, որ մեր շարժումները իրենց արդյունքին կհասցնեն, քանի որ այս շարժումները կամ խոսքերը դրանք զուտ ձևական չեն, այլ սրտած բնույթ են կրում, եւ մեր նպատակն է, որպեսզի ինչ որ չափով գոնե մի փոքր բաժնով կարողանանք օգնել եւ տվյալ շարժումը հասցնել իր նպատակին։